Ես ցեղակրոն եմ, եւ ահա կերթվեմ վահագնի աչի վրա, երբեք չմեղանչել ուխտիս դեմ, ապրել, գործել ու մեռնել որպես ցեղամարդ։ Ինձ համար անհատականության եւ ազատության ամենաբարձր արարքը դա հնազանդվելն է ցեղից։ Ես ցեղաճանաչ եմ, եւ ահա գիտեմ, թե մեծ է իմ ցեղը, թե իմ ցեղն ավելին է տվել մարդկության, քան ստացել է նրանից։ Գիտեմ, որ հայոց նորագույն հեղափոխությունը վերջին գործը չէ իմ ցեղի էության։ Գիտեմ, թե ինչ բաների ատակ է իմ ցեղը։ Ես ցեղը հավատեմ, եւ ահա պաշտում եմ, եւ մի այլ աստվածություն ցեղի տարունը, որի անարատության մեջ է իմ ցեղի ապագան։ Ես ցեղը հաղորդ եմ, եւ ահա զգում եմ, որ իմ անձը ավելի իմ գերագույն ծնողին, իմ ցեղին է պատկանում, քան իմ անմիջական ծնողներին։ Իմ ժողովրդի քաղաքական ճակատագրով զբաղվելու պարտականություն ունեմ ես, եւ ահա պայքարում եմ մի մեծ ճակատագրի համար, որին արժանի եմ ցեղ։ Ցեղակրոն եմ, ասել է ուր էլ որ լինեմ, ընկերային ինչ դիրք էլ որ ունենամ, ես հանդավառորեն կմնամ հպատակն ու մարտիկը իմ ցեղի։ Հայաստանից դուրս, Թուրքիի մեջ, ինչ վիճակում էլ որ լինեմ, մեծահարուստ, բարեկեցիկ, թե օրավարձով աշխատող բանվոր, անդարձ բանդխտություն չեմ համարի տարագրիս կյանքը։ Չէ, վերադարձ կա։ Կդավանեմ, որ իմ սերունդը ավելի մեծ պարտականություն ունի, քան ուներ անցնող ազատագրական սերունդը։ Պարտականության մեջ ցեղակրոնի բաժինը առյուծի բաժինն է, ամենամեծը։ Ցեղակրոնը, որի նշանաբանն է ավելի, էլ ավելի զորություն, պաշտամունք ունի իր ցեղի մարտական ուժի հանդեպ։ Զոհապաշտ եմ ես, և ահա երկհոգորեն կոչեմ նրանց, որոնց պաշտամունքը հավիտենական է, որոնք առյուծացան իրենց առյուծության մեջ, աստվածացան իրենց հոյակապ նվուրումի մեջ, որոնք իրենց արյունը շարալեցին մեր ցեղի գոյության և պատիվը հավիտենականացնելու համար։ Ցեղակրոնն էլ է ձգտում երջանկության, տեսնել, թե ինչպես աճում է իր ժողովրդի զորությունը և արդարորեն ընդարձակվում է Հայաստանը։ Ցեղով է ապրում, ստեղծագործում և հավերժանում ժողովուրդը։ Մարդկային մշակույթի գործում զորութանական ուժ է ցեղայնությունը։ Արդ թե ինչու ցեղային անհատականության եղծումը ցեղակրոնը համարում է ոչ իր ուղված մարդության և իմաստնավոր իր ժողովրդի դեմ։ Ցեղակրոնը խորշում է բոլոր վարդապետություններից և հոսանքներից, որոնք միտում են մեր նորահաս սերունդը հեռու պահել ցեղի կալդուրից ինքեն կաթեն։ Նա խորշում է հայ իրականության մեջ զեռացող անբոլոր ուժերեն, որոնք թեպետ հասարակական դիրքով հակոտնյա, բայց ընդհանուր հոգեբանության միացած ճակատ է հարթարած մեր լուսավոր ազգայնականության դեմ։ Ավելի պարզ, ազգայնականության երկու ձևերից, ազգայնական անհատապաշտությունից և եսապաշտությունից ցեղակրոնը ողջունում է առաջինը, որն այլ բան չէ, եթե ոչ ազգ անհատի արդար և արգասավոր ձգտումը հավատարիմ մնալ իր ցեղի ոգուն, կատարելագործել իր պատմական տիպը և պաշտպանել իր հավաքական անձի ազատությունը։ Ցեղակրոնի այդ ձգտումը լյուլի համապատասխանում է համամարկային բարոյականի և առաջադիմության բարձր սկզբունքներին։ Մեծ է ցեղակրոնի ինքնամանքը, ինչպես մեծ է իմ պաշտամունքը։ Ցեղի թշնամիներն են թուրքը, բոլշևիկը և սրանց հայադավ գործակալները ամեն անվան ու ձգտումի տակ, որոնց վճռաբարկը հակադրեն իմ զորութենական ցեղապաշտությունը։ Ինձ համար գոյություն ունի հարցի հարցը, ապա պաղտահար թուրքը։ Ես խոշում եմ բոլշևիզմից, որովհետև հակամարտկային է, իրից ապում եմ դա, որովհետև հակահայ է, թուրքի չափ, որովհետև թուրքի հետ դինակցած մտափայաստան, որովհետև նրանց այսօր օգտվեց ցեղի գերեզմանափորը, թուրքը, միայն թուրքը։ Ցեղադրուժ բոլշևիկը իր շնական հաջարանն ունի, ես իմ վճռական այոնց եմ։ Նա իր թղթե անզոր եղեցին ունի, ես իմ հանապազորդյա ազատագրական աշխատանքը ցեղից համար։ Զզվելորեն բացասական է բոլշևիկը և դիմազուրկ հոգեպես,
Սեղադրոնը մարտջան ներկայանում է Սեղադրոժ ճակատը։ Պարտվողականություն, կարավորական տառապանք, սարսափի հոգեբանություն, լալականություն, մտքի անիշխանություն, կրոնական անդենականություն, դասակարգային և հարանվանական եսականություն, այդ ամենից խոշելով խոշում է Ցեղակրոնը։ Ցեղակրոնը ասել է, «Պատին, կամին, կարող եմ գերազանցել և պետք է գերազանցեմ ցեղի թշնամիներին»։ Նախ թուրքին, ուժապաշ, տկարություն ունաշ չի ճանաչում Ցեղակրոնը։ Նրա մոտ կենդանի է ծարավը ուժի, քաղցրությունը զոհաբերության և ճիգը ցեղի ուժերի կենտրոնացման։ Արտաշեսյանի նախնիների մեծության հետամուտ նա պատվառում է իր ցեղեն և աշխատում ամենուրեք արժանավորապես ներկայացնել դա։ Նրա համար նվիրական է հայոց շնորհակալություն քաղաքական գոյահության օրը, մայիսի 28-ը, և այն օթանշող փոփազան եռագույնը, որն է սրբություն, քաղաքական դաս և վախճանաբանություն միաժամանակ։ Հայ մարդու հետ Ցեղակրոնը խոսում է հայերեն, որտեղ գիտակցում է, թե լեզվի մահը արագացնում է ժողովրդի ոգևորման։ Ինքնամասնումի մեջ ազատ չէ։ Հաջորդ նույն իրավունք և պատասխանություն ունի նա, որի ձեռքին է գալով վերընտրելու ճակատագիրը։ Նրա համար նախատեսել են այն ծրագրերը, արվեստներն ու արհեստները, որոնք կարելի է ծառայության Ցեղակրոնը մարդու կենդան պատրաստում է դարձնել։ Անձնական կամքի ուշադրությամբ Ցեղակրոնը պահարում է հայ կրոնը։ Եթե կամքի ապացույցը ահա թե ինչի է, այդ անմեղ կամքի նահանգը որ չմեռավ դաժան դարերի արհավանքի տակ և չթողեց, որ հայության նշանակությունը ապացույցը Ցեղակրոնն ասում է վճռաբար այո և ամեն։